չէ՞, ոնց որ մեր ընդդիմությունը այնտեղ կապված ինչ որ հարցեր ունի։ Պարոն Խաչատրյան, ձեզ տրանսպորտից չհարցնենք, արդեն շատ հարցրինք։ Դուք շատ ակտիվ որպես քաղաքական թիմի անդամ գրառումներ եք անում եկեղեցու հետ կապված, Փաշինյանի գաղափարների ջատագով եք որպես հանդես գալիս։ Վերջո նորմալ է ձեզ համար այն ամեն ինչ, որ տեսնում եք Նիկոլ Փաշինյանի էջում, այդ բառամթերք, այդ հայհոյախառն փողոցային ոճով արտահայտությունները։ Դուք այդ ամեն ինչը կիսում եք։ Տեսեք, մենք բազմիցս անդրադարձել ենք այս հարցին ու այս հարցերին։ Եթե ըստ էության ձեր համար խնդիրը այստեղ բառամթերքն է, կարծում եմ դուք այստեղ սխալ դիրքորոշում ունեք, որովհետև պետք է ընդհանուր բովանդակային հարցը նայել, թե վարչապետը մի հարց է ուղղել Կտրիչ Ներսիսյանին, այլ ոչ թե կաթողիկոսին, ինչպես դուք նշեցիք։ Չէ, ես չեմ նշել հələ։ Ես նշում եմ, որ Կտրիչ Ներսիսյանին, ուրեմն եթե դուք չեք նշել։ Իսկ մինչև այդ ինչ-որ Դոն Խնդրում, մինչև վերջ, մինչև վերջ լսեք, մինչև վերջ, խնդրեմ, մինչև վերջ լսեք նոր, լավ։ Վարչապետը մի հարց է ուղղել Կտրիչ Ներսիսյանին, նա կուսակրոնության ուխտը խախտել է, թե ոչ։ Այս պարզ հարցին ուղղակի կան տարբեր բարդ պատասխաններ, որը ըստ էության տարբեր եկեղեցականներ փորձում են քաղաքական նկրտումներով պատասխանել եւ չես հասկանում իրենք քաղաքական գործիչ են, թե ըստ էության եկեղեցականներ։ Ես խնդրում եմ այս հարցին դուք ուշադրություն գրավեք եւ այլ ոչ թե կոնտեքստից կտրված ինչ որ հարցեր տաք։ Ինչ վերաբերում է ձեր ասած բառամթերքին, բառամթերքը այն է բնութագրում, ինչպես իրենց պահում են այսօրվա մեր եկեղեցականները, ցավոք սրտի։ Ես ասել Ներողություն, կներեք, եթերային չի, բայց եթերային չի, բայց դե ներողություն եմ խնդրում, բոլորը տեսնում են։ Արայով դիմել, ասել դոմփել քեռակնոջը, ասել պոռնկաբարո սրբազան, չգիտեմ ինչ։ Այդ ամեն ինչը երկի ղեկավարին բարի բառապաշարը, այլ բառ գոնե Ես ձեզ մի սենց բան ասեմ, ժողովուրդ ջան։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ ցավոք սրտի ես ուզում եմ արձանագրել, որ մեր որոշ եկեղեցականներ իրենք ունեն նման վարքագիծ, որը ուղղակի այլ կերպ բնութագրել չի հնարավոր։ Վարչապետը, ժողովուրդ ջան, վարչապետը, ժողովուրդ ջան, էս մեմերի շարքից է լինելու վարչապետը, ժողովուրդ ջան, խնդրում եմ հերթով էլի, բայց վարչապետը բազմիցս իր գրառումներում անդրադարձել է տարբեր դրվագներով եւ թե նույն այդ մոմի հետ կապված այդ բիզնեսին խի ոչ մեկ չի անդրադառնում, ժողովուրդ ջան։ Չէ, ես ժողովուրդ ջան, հերթով էլի, իրենց անբարո գործողությունների մոմ վառելուն ենք ասում, հələ բիզնեսը ես հերթով, ախր այնքան բազմաթիվ են նման վարքագծեր են մեր եկեղեցականների կողմից, որը ցավով արձանագրում եմ, որ ժողովուրդ ջան, ես ասում եմ, որ մենք հարց ենք տալիս ուղիղ եկեղեցականներին, կա թե չկա նման խնդիր։ Եթե չկա, ուղղակի պետք է ասել, որ չկա։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ հերթով էլի, խնդրում եմ հերթով։ Ժողովուրդ ջան, հարց է ուղղվում երկրի ղեկավարը, որը ըստ էության նա հայտարարել է ոչ թե երկրի ղեկավարը այս հարցին, այս նախաձեռնությունը սկսել, այլ որպես եկեղեցական, այլ որպես եկեղեցու հետևորդ, որը շատ կարևոր է այս հարցում, կարծում եմ, հարց է ուղղել եկեղեցականներին եւ Կտրիչ Ներսիսյանին ուղիղ, որ նա պետք է պատասխանի այս հարցին, նա խախտել է կուսակրոնության ուխտը, թե ոչ։ Այսինքն, այստեղ ուրիշ ինչ որ ձեր հետևորդները, ես ձեր հետևորդ չեմ, իմ անունից ասեմ, ձեր հետևորդները ՔՊ-ի կարող են իրենց իրավունք վերապահել, օրինակ ինֆորմացիա ունենալով, թե ձեր օրինակ որ նախարարական, որ պատգամավորը ում հետ ինչ անում, ով ում է դոմփում, շատ կներեք, ով ում հետ ինչ անառակաբարո գործողությունների մեջ է, կամ ով ում կինը ոնց է նախ մի բան էլի, նախ ձեր բառամթերքը շատ վատն է, Վահե ջան, ես կխնդրեմ ու կպահանջեմ, որ ձեր որակումներում լինեք շատ զգույշ, շատ զգույշ, շատ զգույշ, ժողովուրդ ջան, շատ զգույշ, խնդրում եմ ու այլ հարցեր լսում եմ Դե ոնց ասենք, հիմա նույն բառն եք հարցեր։ Դուք խնդրում եմ հերթով էլի, ժողովուրդ ջան։ Չէ, հերթով, այս հարցով ես մենակ էս կողմ էի թեքված, հիմա խնդրում եմ, ժողովուրդ ջան, խնդրում մի րոպե էլի, խնդրում եմ պայմանավորվենք։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ հերթով։ Տվեք, էլի պատասխանել եմ հարց։ Ես հարցին պատասխանեցի։ Պատասխանեցի այնքան, ինչքանով պետք է պատասխանեի։ Երբ որ ցիտում ա Նիկոլ Փաշինյանի խոսքերը եւ կամ ասում, եթե օրինակ նման օրինակ բառերով ասեն, թե որոշ պատգամավորներ կամ ՔՊ-ական ներկայացուցիչներ որտեղ եւ ինչ, դա արդեն ցենզի Ժորժ ջան, դուք հասկանում եք, որ հարցը վերաբերում է եկեղեցուն ու որոշ եկեղեցականների ու բարձրաստիճան եկեղեցականների։ Ժորժ ջան, դուք հասկանում եք եկեղեցին գոնե ինչ մարմին է, կոպիտ ասած մարմին է Հայաստանի Հանրապետությունում։ Դուք հասկանում եք, դուք հասկանում եք, որ եկեղեց չէ, չի կարելի։ Ով ասեց։ Ով մենք չունենք կուսակրոնության ուխտ։ Ժորժ ջան, խնդրում եմ էլի, մի վայրկյան։ Ժորժ ջան, ես ասացի, հերթով պատասխանում, հետո նոր ես կողմ անդրադառնանք։ Ժորժ ջան, ես խնդրում եմ, այս հարցով լինեք դուք շատ անաչառ, որովհետև հուսով եմ, որ դուք էլ եք հայ առաքելական եկեղեցու հետևորդներ, եւ սա այն հարցն է, որ պետք է մենք հստակ գնահատականներ տանք եւ հայաստանցին, հայ ժողովուրդը պետք է իրականում հասկանա, թե ինչ է կատարվում եկեղեցում, եւ այն մարդիկ, ես ինքս լինելով հայ առաքելական եկեղեցու հետևորդ, ես շատ մեծ ցավով եմ արձանագրում այս ամենը, բայց իրականությունը այն է, ինչ կա։ Ինչու 7 տարի է։ Ես այլ հարց էլի, պարոն Խաչատրյան, տեսեք, Երևանի տարբեր վարչական շրջաններում իրականացված անորակ փոսալցման աշխատանքներից պարբերաբար դժգոհություն է հայտնում նաև Երևանի քաղաքապետը։ Տեղ հսկողություն իրականացրած ընկերությունները հաճախ պատշաճ չեն կատարում վերահսկողությունը։ Ինչ քայլեր է ձեռնարկում այս ուղղությամբ։ Արդյոք քաղաքային իշխանությունը բավարարված է փոսալցման աշխատանքների տեղ հսկողության որակով։ Ժորժ ջան, տեսեք, ես այս մասին իմ ելույթներից մեկում ասել եմ, որ Երևան քաղաքում ամբողջական 2025 թվականի փոսալցումների մրցույթը հաղթել է մի ընկերություն, որը ուղիղ փոխկապակցված է նախկին իշխանությունների հետ, ավելի կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի հետ, եւ մենք բազմիցս բողոքել ենք եւ խնդիր ենք բարձրաձայնել այս մասով, եւ մենք արձանագրում ենք, որ այո, կան խնդիրներ, բայց Երևանի ավագանու ինստիտուտը եւ Երևանի քաղաքապետարանի տարբեր համապատասխան ստորաբաժանումներ գնում են ամեն օր եւ ամեն ժամյա ռեժիմով, եւ մենք վեր ենք անելու բոլոր խնդիրները, եւ Երևանի քաղաքապետարանը, ինչպես բոլոր այլ հարցերում, չի ընդունելու որակին չհամապատասխանող աշխատանքներ։ Բայց այս պահին ընդունում եք դեռ։ Այս պահին որակին չհամապատասխանող աշխատանք մենք չենք ընդունել։ Լիքը Լուսավորչի այդ եկեղեցու հարևանությամբ չեք տեսել, որ մենք նոր Այգու մասին եք ասում, ոչ թե փոսալցման։ Այո, բայց որ պատշաճ նոր փոսալցման մասին։ Այո, բայց նկատի ունեմ, այնպես չի, որ անորակ աշխատանքներ չեք ընդունում։ Տեսեք, կան Երևան քաղաքում մի քանի դեպքեր, որոնք որ անորակ աշխատանքներ ա եւ ընդունվել է տարբեր պաշտոնյաների կառավարման ժամանակաշրջանում, եւ այդ դեպքերով կան հակակոռուպցիոն կոմիտեում քննվող վարույթներ, բայց նորից եմ կրկնում, նոր դուք խոսում եք փոսալցումներից, ոչ թե այգիներից։ Հերքում եք փոսալցման մասով, որը Ես ասում եմ, որ մենք ցանկացած վատ որակի աշխատանք, որը չի համապատասխանում ստանդարտներին, մենք չենք ընդունում։ Ինչ փոփոխություններ օրենսդրական կարող եք նախաձեռնել, որ այդ խնդիրը չառաջանա, ասենք գումարները բարձրացնել, որտեղ մրցույթներում հայտարարվում է շատ ցածր գնառաջարկ։ Մենք գնման ընթացակարգում, գնման մասին օրենքում, գնումների մասին օրենքում մենք ունենք բազմաթիվ բացեր, որը Երևանի ավագանու տիրույթից դուրս է, գտնվում է Ազգային ժողովի տիրույթում, եւ ես տեղյակ եմ, որ Ազգային ժողովի մեր գործընկերները այս պահին կամ առաջիկա արդեն նիստերի ընթացքում կունենան փոփոխություններ գնումների մասին օրենքում, որը կբերի արդեն համապատասխան լուծումների։ Որ ընկերությունն է, պարոն Խաչատրյան, այդ որ ասում եք Ռոբերտ Քոչարյանի հետ է փոխկապակցված։ Հա։ AB, եթե չեմ սխալվում, AB, այո։ Պարոն Խաչատրյան, ձեր արդեն նախկին թաղապետ, բայց ձեր թիմակից Ռազմիկ Մկրտչյանը կալանավորվեց մի բանի համար, որի փաստերը չկան, գուցե նախաքննական մարմինը ունի, բայց փոխարենը փաստեր կան, թե ինչպես էր ձեր քույր կոալիցիոն կուսակցության անդամը, էլի նախկին թաղապետ, ծեծում բռունցքներով, հարվածում, քացիներով, չգիտեմ, բռունցքներով հարվածում ու ծեծում Արթուր Չախոյանին։ Հիմա անարդար չի մի տեսակ այս երկրում, որ ակնհայտ ծեծի դեպքով մարդը ազատության մեջ է, իսկ ձեր թիմակիցը անազատության մեջ, որի ծեծը ոչ մեկ չի տեսել։ Տեսեք, Ժորժ ջան, ուրեմն իրավական գործընթացների մասով ես մեկնաբանություն այս պահին չեմ տա, որովհետև բոլոր երկու դեպքում էլ, այսինքն թե Շենգավիթ վարչական շրջանի նախկին ղեկավարի եւ թե Նոր Նոր վարչական շրջանի նախկին ղեկավարի հետ կապված գործերով կա քննություն, իրավապահ մարմինները քննություն են իրականացնում եւ արդեն համապատասխան ընթացակարգով կընթանա։ Այս մասով այսքանը, ուրիշ մեկնաբանություն չեմ տա։ Ձեր դիմացի մասով դուք չեք ափսոսում, անարդարության զգացում չկա։ Ռազմիկ Մկրտչյանը այս պահին Ռազմիկ Մկրտչյանը այս պահին հանդիսանում է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ։ Իսկ ինչու է ծեծել մյուս թիմը։ Ես ասացի արդեն, քանի որ իրավական պրոցեսներ կան, ու ես այդ պահին այդտեղ ներկա չեմ եղել, ու ես էլի եմ ասում, չգիտեմ այդպիսի բան եղել է թե չի եղել, ընդհանրապես ես չեմ տիրապետում իրավական գործին, ես չեմ կարող պատասխան տալ։ Ի տարբերություն դրա մենք տիրապետում ենք դրան, որ Տիգրան Տեր-Մարկարյանը ծեծել է Արթուր Շախոյանին։ Հա, Մարկարյան, ինքը ծեծել է, դուք էլ եք, չէ՞, ծեծել եք։ Քրեական գործ է։ Ինչի նստած չի այդ մարդը։ Իրավապահ մարմիններին կարծում եմ հարցը պետք է ուղղել։ Չէ, չէ, Կներեք, Ժորժ ջան, ես քիչ առաջ էլ դահլիճում ասեցի, եթե ընտրովի արդարադատություն լիներ, ուղղակի բանտերում տեղ չէր լինի այսօր։ Բոլոր նախկին իշխանությունների այն ժողովրդին խաբելու եւ կեղծիք տարածելու, կեղծելու, կոռուպցիոն գործարքների մեջ թաթախված լինելու համար մենք ուղղակի, եթե քաղաքական, եթե խնդրում եմ մի ընդհատի, էլի, Վահե ջան, եթե ես խոսում եմ, մինչեւ վերջ խոսեմ։ Չէ, ես հասկացել եմ միտքը։ Եթե քաղաքական վենդետա մենք ցանկություն ունենայինք կամ մենք այն ուժը լինեինք, որը որ պետքա տենց վարվեր, ուղղակի հիմա Հայաստանի բանտերում տեղ չէր լինի։ Իսկ եթե դուք արդեն նշեցիք նոր Սամվել Կարապետյանի ձերբակալումը, կալանավորումը կապում եք քաղաքական հետապնդման հետ, նորից եմ կրկնում, դուք սխալվում եք, քանի որ չի կարող Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականից ի վեր ինչ որ մի քաղաքական գործիչ կամ անգամ բիզնեսմեն կամ անգամ ինչ որ մարդ, որը որ չունի ոչ մի կարգավիճակ, պետության հետ խոսել հաթաթայի լեզվով եւ ասել, որ մենք մեր ձևերով կանենք ինչ որ բան։ Ժորժ ջան, խնդրում եմ, Ժորժ ջան, խնդրում եմ։ Այդ ձևերը ասելով ինչ եք ասում։ Ժորժ ջան, բոլորդ նույն հարցն եք տալի, հա։ Ժորժ ջան, մենք Սամվել Կարապետյան, ճիշտ այս մասով չեմ ուզի շատ մեկնաբանեմ իր խոսքը, որովհետև իհարկե հաճելի չի, բայց ես հստակ ուզում եմ արձանագրել, երբ որ մարդ ասում է, որ քաղաքական գործիչները, եթե չկարող, ընդդիմադիր քաղաքական գործիչները, եթե չկարողանան ինչ որ այս խմբակի, այսինքն ժողովրդի կողմից ընտրված մեծամասնությամբ 50 պլյուս եւ ավել քվեներ ունեցող իշխանության ներկայացուցիչներին խմբակ ասել եւ ասել, եթե նրանք չկարողանան քաղաքական ճանապարհով այս հարցը լուծել, մենք կլուծենք մեր ձևով։ Իսկ իրանց մենք կմասնակցենք։ Չէ, մեր ձևով։ Հա, մեր ձև, հա, օքեյ, մեր ձևով է կարող։ Ժորժ ջան, խնդրում եմ, էլի, մինչև վերջ լսեք։ Ժորժ ջան, մեր ձևովի ժամանակները Հայաստանի Հանրապետությունում ավարտվել են, մեր ձևովի մեջ ես Ժորժ ջան, ես կարող եմ, խնդրում եմ, էլի, մի ընդհատեք։ Մեր ձևով ասվածի շրջանակում մենք բոլորս, այդ թվում նաև դուք, կարող եք ենթադրել, որ դա մարտի 1-ն էր, կարող եք ենթադրել, որ դա 1999 թվականի հոկտեմբերի 27-ն էր, կարող ենք ենթադրել, որ Պապլավոկի զուգարանում քաղաքացուն սպանելն է, կարող ենք ենթադրել, որտեղ բազմաթիվ, չէ, իրանց ձևը եղել է, իրենց ձևը եղել է իրենց ժամանակ եւ այդ ձևը, Ժորժ ջան, խնդրում եմ, էլի մի ընդհատեք։ Փաշինյանը նույն բառամթերքը կրկնելով ասաց՝ հիմա կտեսնես ես ինչպես կմիջամտեմ։ Ես արդեն ասեցի, այո, Հայաստանի քաղաքական հետ իրական հետ Ժորժ ջան, կլինի ինչ որ մեկը պատասխանի։ Ասում էր, ասվածի համը կտեսնեք Փաշինյանը, բորդյուրները կլսեք։ Ժորժ ջան, խնդրում եմ, այս հարցի շրջանակներում նման բան չի ասվել այս հարցի շրջանակներում։ Խնդրում եմ, Ժորժ ջան, մի բան էլի, Հայաստանի Հանրապետության հետ, պետականության հետ, պետության հետ, ժողովրդի կողմից ընտրված իշխանության հետ ոչ ոք չի կարող խոսել նման լեզվով։ Ու ով խոսի, բացի Սամվել Կարապետյանից, եթե էլի լինեն մարդիկ, նույնպես արժանանալու են համապատասխան իրավական պրոցեսների, համապատասխան, Ժորժ ջան, խնդրում եմ, Ժորժ ջան, մի վայրկյան, ի՞նչն է, ինչ, այսինքն այս ձևով խոսի, այս ձևի կպատժվի։ Այսինքն մարդը ոչինչ չի ասել ըստ էության, իրավական գործընթաց է։ Դուք խնդիր չեք տեսնում դրա մեջ։ Հիմա դուք եք Ժորժ ջան, Ժորժ ջան, Ժորժ ջան, մի վայրկյան, մի վայրկյան, էլի, մի վայրկյան, Ժորժ ջան, մի վայրկյան։ Դուք այսինքն շարունակում եք պնդել, որ այս կալանավորումը կամ այս քրեական գործերը ունեն քաղաքական հետապնդումների իմաստ։ Մի վայրկյան, մի վայրկյան, նման բան չի կարող հայտարարել։ Ժորժ ջան, ձևով կմիջամտեմ, հաջորդեցին իրավապահների գործողությունները, դա ի՞նչ է։ Մտածում Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը ավելի շուտ չեն արժանի այդ քաղաքական հետապնդմանը ու քաղաքական նկրտումներից կալանավորելուն, թե Սամվել Կարապետյանը։ Դուք ո՞նց եք կարծում։ Եթե, էդ եմ ասում, որովհետև մենք չենք գնում այն քաղաքական վենդետայի ճանապարհով, մենք գնում ենք քաղաքական, մենք գնում ենք, Ձեռք է տալիս նման ընդդիմություն ունենալը, քաղաքական, քաղաքային հարցեր ու ավարտենք։ Խաչատրյան, մի վայրկյան, դուք ասում եք Հայաստանում ընտրովի արդարադատություն չկա։ Բա այդ ինչպես եղավ, որ ընտրովի արդարադատություն չկա, բայց Ազգային անվտանգության ծառայության տնօրենը չկատարելով Նիկոլ Փաշինյանի հրահանգը, ինչպես եւ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասաց, նա չի կարող չկատարել իմ հրահանգները, եւ Սամվել Կարապետյանին չձերբակալելու համար ազատվեց աշխատանքից։ Ինչ գիտեք, չի կատարել վարչապետը։ Այդպիսին են տեղեկությունները, եւ որովհետեւ վերջում գնաց Սամվել Կարապետյանին ձերբակալելու ներքին գործերի նախարարության փոխնախարարը Վարդան Վարդանյանը, որը համակարգում է քրեական ոստիկանության ոլորտը։ Ըստ էության ինքը պիտի ապօրինի զենք զինամթերքի կասկածով գնար նրա հետևից, բայց նրան առաջադրված մեղադրանքը լրիվ այլ է։ Ժորժ ջան, դուք մտածում եք, որ ազգային անվտանգության արդեն նախկին տնօրենը չի կատարել, կամ ինչպես վարչապետն ասել, այո, իհարկե չի կարող չկատարել։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը չի կարող որևէ ապօրինի հրահանգ տալ որևէ պետական կառույցի։ Լավ, անդրադարձեք այդ ընտրովի արդարադատությանը եւ ԱԱՑ տնօրենին։ Ժորժ ջան, ԱԱՑ տնօրենի մասով արդեն ասացի, վարչապետը նշել է պատճառները ԱԱՑ տնօրենի։ Ինքն էլ 7 տարի է ղեկավարում, չի հոգնել ինքը։ Վարչապետը Ժորժ ջան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ենթակա աշխատող է եղել նախկին ԱԱՑ պետը, այդ մասով արդեն վարչապետը մեկնաբանություն տվել է։ Խնդրում եմ այլ հարցեր տվեք։ ԱԱՑ Փաշինյանն ասում է ԱԱՑ տնօրենը կարծում եմ հանգստի կարիք ունի, այսինքն 4 տարի աշխատողը հանգստի կարիք ունի 5 լավ, 4.5 5, 7 տարի աշխատողը չունի, այն էլ տենց անդադար, հələ ԱԱՑ տնօրենը կարող է մի ժամ ուշ էր քնից զարթնել։ Ժորժ ջան, բայց դա չի ենթադրում, որ մենք կարող ենք, դուք կարող եք ենթադրություն անել, որ ԱԱՑ տնօրենը կամ չգիտեմ ինչ որ այլ պաշտոնյա Հայաստանի Հանրապետությունում չի ենթարկվել կամ չի կատարել վարչապետի, չի կատարել վարչապետի, հոգնելը ավելի հավանական է։ Դուք դուք կարող եք ենթադրություններ անել, որ որոշ հոգևորականներ երեխաներ ունեն կամ չգիտեմ խախտում են կուսակրոնության ուխտը, մնացածը չեն կարող ենթադրել, որ ազգային անվտանգության ծառայության տնօրենը ազատվել է քաղաքական հրահանգ չկատարելու համար։ Ես այդ հարցը արդեն ասացի եւ անցա առաջ, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղիղ հարց է ուղղել Կտրիչ Ներսիսյանին, արդյոք խախտվել է կուսակրոնության ուխտը, այո կամ ոչ։ Այդ հարցը ուրիշ պատասխան ուղղակի չի կարող ունենալ։ ԱԱՑ տնօրենի ի դեպ այստեղ աշխատանքային իրավունքի խախտում կա։ ԱԱՑ տնօրենին ազատում է, որոշում է, որ հոգնել է, ազատում է, թող ուղղակի արձակուրդ Եգիպտոս գնա։ Դու 20 հատ հարց տվեցիր, այս աղջիկը խելոք կանգնած է, խնդրում եմ այդ հարց տվեք։ Թող ուղարկեր, թող իր հաշվի Փաշինյանը Արմեն Աբազյանին ուղարկեր Եգիպտոս հանգստանալու, ինչ չի գնացել, հոգնել է, թող ուղարկի։ Խնդրում եմ այլ հարցեր, այդ մասով չեմ մեկնաբանում։ Քո բուլեթին եկեղեցու հետ կապված, հա, այս հոգևորականների հետ կապված, ասացիք, որ կիսում եք Նիկոլ Փաշինյանի բոլոր այդ ձևակերպումները եւ այլ մոտեցումները։ Դուք անդամագրվել եք այդ խմբին, որ գնաք Վեհարանը ազատեք, եւ արդյոք տեղյակ եք երբ է գնալու Վեհարանը ազատելու Նիկոլ Փաշինյանը։ Ես նախաձեռնությանը նկատի ունեք այն վարչապետը, որ հայտարարություն արել էր, ես այս պահին չեմ կարող, չեմ տիրապետում ինֆորմացիա, ինչ փուլում է գտնվում տվյալ նախաձեռնությունը։ Ես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, բայց կարծում եմ, որ իմ այդ նախաձեռնության մեջ լինելը այս պահին այդքան էլ ճիշտ չէ, առնվազն քաղաքական նկրտումներից ելնելով, քանի որ ես ակտիվ քաղաքական գործունեություն եմ ծավալում, իսկ հիմա դուք կասեք, իսկ վարչապետի մասով այդ մտահոգությունը չկա, արդեն ասացի, որ վարչապետը տարբեր հայտարարություններում ասել է եւ ապացուցել է անգամ, որ նա հանդես չի գալիս որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ այս նախաձեռնության մեջ, այլ որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ։ Բայց Ժորժ ջան, ավարտեցինք, չէ, ուշ է, այլ ուշ է։